Ամերիկული գամացեմա պոլիտիկոս միր գարձելբուլ ինպորմացիաս ամերիկելի կոնգրես մենիս ջովլսոնիս միր շեմուշավուբուլ կանուբրակտեն դակավշեպիտ գամոյխ մավորը դետակալքիս մերից։ Հուկ էչ են ստրատեգիուլ պարտնիորձ ագս սուրույլի իմիսարոմ իխոս ուվիզոմ իմոսուլա հավիսուպալի վաճրոբա այս չետանխվեպա մողտես, իրդապիրի պրենեբի, չու են ռատքոնդ ապսոլուտուրատ գիավարդ, մի վեսալ մեպիտ ամխոլապերս, բելոդեպիտ իմ ասրոմ ուվիզոմ իմոսուլա, իզա լիբերալիզացիա կոնգրետուլի, նաբիջեպի, ամ մի մարդուլեպիտ, ես իկնեբա իմ իս մանիշնոբելիրոմ սուրվիլի արիսրոմ ուրդի երթոբեպի դալագդես, ուրդի երթոբեպի դամշույտես, դա իխոս իսհետի ռոգործ պարտնիորեպս շեսաբամեպա, ամ շեմ տխովաշի, դուք ես խոլովերի կակերթեպուլ իկնեմա, կանոնիս ավուծի լբլոված արիքտը։ Ես արիս ուրոլդ շանտաժի սենա, դա մուկարի սենա, չու են դու գույնդա մարդլա մեգոբրոբա, պարտնիորոբա, ապսոլիտուրը կարի հիարիս, առավիս շեզգուտուլի առայիս ամորդում ագրամում, դա գադայի գս կոնգրետուլի, կմետիտի նաբիջեպի, դա չու են ամաս մխոլոդ միվեսալները։ Սանքսի էրտնք իդավերտխոլի մեր առավիս արեշին եկաց Հունքսակ իդավերտքան գոնիարոմ ծարմողուտ գենելիա, խելիսուպեպիս արոմատ գենելի իղտնեն դասանքցիրեպուլի ռիզգամով, իմիս գամորով շեն սկվեղանաշի, շենի կվեղնիս մոսախլեովիս, ումրավլեսովիս միեր, արջեուլի, Միս կեղան ժիրսի պիրդապիր ուալդեպուլ է բարիս, ամիս գամո դասանքցիրտես ադամիանև նու այս արմալուտ գնել իմ գոնիա ես խոյլապերի, թումցա իսհետի ուսամարդլու բաղթե բատք ես մսոպլիոշի գասակվերի արապերի արիքնել։